Մխիթար վարդապետին երազում այցի է գալիս հրեշտակը։ Հայտնում է, որ երկու տարի հետո սաստիկ երաշտ ու սով է լինելու։ Վարդապետը եկեղեցում կից ամբարները կառուցել տալիս, դրանք լցնում է ցորենով։ Երկու տարի անց իսկապես սով է սկսվում։ Վանահայրը գուշով ցորենը չափում ու ըստ ընտանիքների անդամների բաժանում հարակից գյուղերի բնակիչներին։ Այդպես շատերին փրկում է սովից։ Դրանից հետո հայ միջնադարի նշանավոր գործիչ Մխիթար վարդապետին ժողովուրդն անվանում է Մխիթար Գոշ։ Գոշը կամ Գուշը կավե ծագարաձև տարա է, Կուշ բարի այլափոխված տարբերակը։ Կա նաև Գոշ անվան մեկ այլ ստուգաբանություն։ Գոշ բառը պարսկերենից թարգմանվում է որպես «նոսր մորուս ունեցող»։ Որոշ աղբյուրներ վկայում են, որ Մխիթար վարդապետն իսկապես այդպիսի մորուս է ունեցել։ Որ ավանդազրույցն է իրականությանը առավել մոտ, դժվար է ասել։ Բայց փաստ էր, որ Մխիթար Գոշը և իր կյանքի շրջանում և դրանից հետո դեռ երկար ժամանակ համարվում էր հայոց աշխարհի ամենանշանավոր հոգևորականն ու գիտնականը։ Այր իմաստուն և հեզ, վարդապետական ուսման փրչակյալ, մեծ վարպետ, հրճակավոր և մեծ իմաստուն գիտությամբ։ Այսպես է բնութագրում Գոշին Կիրակոս Գանձակեցի պատմիչը։ Մխիթար Գոշն ապրել է հայոց պատմության մի առանձնահատուկ շրջանում, երբ հայկական պետական կազմավորումներ էին գործում թե Բուն և թե Կիլիկյան Հայաստանում։ Մեծ Հայքի հյուսիսային հատվածում Զաքարյաններն էին իրենց իշխանությունը հաստատել, Կիլիկիայում Ռուբինյանները։ Մխիթար վարդապետը հայկական երկու թագավորությունների միացման հույս էր փայփայում, և նրա ողջ գործունեությունը միտված էր այդ նպատակին։ Ծնվել էր 1120-ական թվականներին Գանձակ քաղաքում։ Վարդապետական աստիճանը ստացել էր Հովանես Ստավուշեցու դպրոցում սովորելիս։ Հետագայում, երբ աստվածաբանության և աշխարհիկ գիտությունների մեջ հմտանալու համար մեկնում է Կիլիկիա, Սև լեռան հրճակավոր դպրոց, ուսուցիչներին չկաշկանդելու համար թաքցնում է իր վարդապետական աստիճանը։ Ուսումնավարտելուց հետո հաստատվում է Տավուշի Գետիկ վանքում, հիմնում է իր դպրոցը։ Բայց շատ չանցած, ավելի երկրաշարժը կործանում է ոչ միայն Գետիկ վանքը, այլև հարակից գյուղերը։ Մխիթար վարդապետը Զաքարե և Իվանե Զաքարյան իշխանների օգնությամբ խոնարհված վանքից ոչ հեռու հիմնում է նոր Գետիկ վանական համալիրը։ Ավերված գյուղերի բնակիչներն էլ հավաքվում են և նորակառույց վանքի շուրջ նոր գյուղ է հիմնվում։ Այստեղ վերաբացում է իր դպրոցը, որը հայ մատենագրության մեջ երբեմն ճեմարան են կոչում, երբեմն կրթարան, համալսարան և այլն։ Այդուհետ իր աշխատությունների տակ Մխիթար վարդապետը ստորագրում է Մխիթար Գոշ։ Այսօր այդ գյուղը կոչվում է հենց նրա անունով։ Մխիթար վարդապետի մոտ ուսանելու էին գալիս երկրի ամենահեռավոր վայրերից։ Այնքան արդյունավետ ու արգասաբեր էր Գոշի ուսուցչական գործունեությունը, որ նրա մահից հետո շուրջ 200 տարի երկրում հոգևոր, մշակութային, գիտական մթնոլորտ ստեղծողները նոր Գետիկի դպրոցի սաներն էին։ Մխիթար Գոշը մեկ տասնյակից ավելի աշխատություններ է հեղինակել, որոնցից յուրաքանչյուրը մատենագրության տվյալ ոլորտում կամ նորություն է եղել, կամ էլ նշանակալի երևույթ ոչ միայն իր ժամանակի համար։
Գոշի ժառանգության մեջ բացառիկ արժեք են ներկայացնում հատկապես դատաստանագիրքն ու առակների ժողովածուն։ Մինչև Գոշի դատաստանագիրքը, հայ իրականության մեջ դատական իրավական հարցերը լուծվում էին առավելապես սովորույթի ուժով։ Դատաստանագիրքը կամ գիրք դատաստանին առաջին աշխարհիկ դատական օրենսգիրքն էր։ Սա մեծագույն նվաճում էր իրավաբանական խորը ավանդույթներ չունեցող հայկական միջավայրի համար։ Դատաստանագիրքը երկու մաս ունի. եկեղեցական կանոններ և աշխարհիկ օրենքներ։ Մինչև այսօր էլ հայ և օտարազգի ուսումնասիրողներին ապշեցնում է այն հումանիզմը, որի վրա դեռ միջնադարում մեծ մտածողը կառուցել է իր դատական օրենսգիրքը։ Ըստ հայ օրենսդրության հիմնադրի, պատիժը ոչ թե տանջելու կամ վրեժ լուծելու համար է, այլ խրատելու, դարձի բերելու։ Դատաստանագրքում հանցանքի դիմաց պատիժը հավասար է բոլորի համար, անկախ դասային պատկանելությունից։ Հստակորեն սահմանազատված են թագավորի, եկեղեցու, իշխանների և ժողովրդի իրավունքներն ու պարտականությունները։ Հատուկ կետով պաշտպանված են կանանց շահերը և պատասխանատվության են ենթարկվում կնոջը ստորացնող ամուսինները։ Որպես Հայոց պետականության հզորացման ջատագով, Գոշը օրենսգիրքը գրել է առաջին հերթին ապագա թագավորության պետական և իրավական հիմունքները սահմանելու նպատակով։ Պետություն ու եկեղեցի, ըստ Մխիթար Գոշի, այս երկու հիմնասյուներն են պահում հասարակության ամբողջ շինվածքը։ Օրենսգիրքը ռազմաքաղաքական ուժեղ ու կենսունակ պետության գրավականը համարում էր կենտրոնացած հզոր թագավորական իշխանությունը։ Իսկ այդպիսի իշխանություն ստեղծելու համար ամենից կարևոր հաստատությունը համարում էր հայ առաքելական եկեղեցին։ Դարեր շարունակ գիրք դատաստանին կիրառվել է թե հայկական թագավորություններում և թե գաղթօջախներում, Լեհաստանում, Ղրիմում, Հնդկաստանում, բազմաթիվ այլ երկրներում։ Վրաց Վախթանգ թագավորը հանձնարարել է թարգմանել Գոշի աշխատությունը և առաջնորդվել է դրանով։ Դատաստանագրքի 40 ձեռագիր է պահվում Մաշտոցյան Մատենադարանում։ Մխիթար Գոշի մյուս բացառիկ արժեքավոր ներդրումը հայ մշակույթի պատմության մեջ նրա առակների ժողովածուն է։ Իր առակներով Գոշը դարձավ գեղարվեստական արձակի հիմնադիրը հայ գրականության մեջ։ 190 առակ, որոնք բաժանված են 3 մասերի՝ բարոյական, առասպելական և ստեղծական։ Ըստ Հովսեփորբելու, թեև Մխիթար Գոշի առակներում պատմական անձերի անուններ չեն հիշատակվում, բայց երբեմն դրանք շատ ավելի են օգնում ճիշտ հասկանալու Հայաստանի պատմությունը, քան իրար կրկնող միջնադարյան ժամանակագիրների տասնյակ էջերը։ Թեև Մխիթար վարդապետն իր ողջ կյանքը նվիրաբերեց հայոց պետականության վերականգնմանը, այդուհանդերձ նրան վիճակված չէր տեսնել միասնական հայկական թագավորություն։ Մխիթար Գոշը մահկանացուն կնքել է 1213 թվականին 93 տարեկանում և հուղարկավորվել է Նորգետիկ վանքի Բաքում։ Այն այսօր, ի պատիվ Մխիթար վարդապետի, կոչվում է Գոշավանք։